Galus irregulations Armenian port. Armenian get irregulations get port. Ձեր քայլ արքայլ ուղեցույցը ներդրումային ընթացակարգերի վերաբերյալ։ Irregulations գործիքը կիրառվել է ավելի քան 30 երկրներում, որի օգնությամբ կառավարությունները հնարավորություն ունեն ստեղծել առավել թափանցիկ կանոնակարգեր և ընթացակարգեր, բարձրացնելով բիզնեսը, առևտուրը և ներդրումները։ Irregulations Armenia պորտալի հիմքը հանդիսանում է տվյալների բազա, ներդրումներին վերաբերող ընթացակարգերով, որոնք ներկայացնում են քայլ արքայլ ֆորմատով օգտատիրոջ տեսանկյունից, այլ ոչ թե հաստատությունը։ Online հարթակ է, որի միջոցով օտարերկրյա և Հայաստան գործարարները կարող են ներդրումների վերաբերյալ, բիզնես գործընթացների վերաբերյալ ստանալ մանրամասն տեղեկատվություն, քայլ առ քայլ նկարագրություն, ինչպես կատարել գործընթացը, ինչ քայլեր են պահանջվում, ինչ փաստաթղթերը, ինչ ժամանակամիջոց և ինչ արժեք կունենա և վերջնական արդյունքը։ Հարթակում մանրամասն ներկայացված են 18 գործընթացների վերաբերյալ ինֆորմացիան, որ օգտատերը կարող է ինքնուրույն բացել և տեսնել ցանկի ինչ է պահանջվում տվյալ գործընթացը կատարելու համար։ Տնտեսության զարգացման առումով մեր երկրին դա ինչ կտա։ Պապահովում է թափանցիկ ինֆորմացիայի ինֆորմացիա, որը հնարավորություն կտա բիզնեսով ցանկացողներով ցանկանան Հայաստանում զբաղվել գործունեությամբ, բիզնես հիմնադրել կամ ներդրումների հետ կապված, նաև մնացած 18 գործընթացների վերաբերյալ հստակ տեղեկատվություն ունենալ, վստահ լինել, թափանցիկ և պարզ ձևով տեղեկացված լինել Հայաստանում գործող բոլոր օրենսդրական ընթացակարգերի մասին, բիզնես գործունեությամբ զբաղվելու համար։ Այնտեղ կան նաև ինչպես դառնալ Հայաստանում բնակիչ, ինչպես գնել անշարժ գույք, տարբեր, ինչպես գրանցել մտավոր սեփականություն և այլն։ Շատ զանազան ամենակարևոր և անհամաբարձ գործընթացներն են, որոնք ներկայացվում է հանրությանը պարզ, հստակ, քայլ առ քայլ մասշտաբով։ Առաջին անգամ է Հայաստանում ներդրել։ Այո, սա գործիք է, որը մենք ներդրել ենք արդեն անցած տարվանից 2018 թվականից գործում է և մենք շանաբար ավելացնում ենք գործընթացների քանակությունը էլեկտրոնային տարբերակով։ Մենք համագործակցում ենք Էկոնոմիկայի նախարարության հետ և ինֆորմացիան տարբեր կազմակերպություններից, քարտեզագրում և տեղադրում ենք սայթում։